Ժողովուրդն ատում է իշխանություններին, համոզված է ժողովրդական կուսակցության նախագահ Տիգրան Կարապետյանը։ Նա գտնում է, որ ՀՀԿ-ի որդեգրածապահով Հայաստան կարգախոսը իրականության հետ կապ չունի։ Եթե կատելություն ուշ թե շուտ այսպիսի մտնոլորտ ստեղծվելու էր։ Միաժամանակ ժողովրդական կուսակցության նախագահը չի հասկանում Ռաֆի Հովանեսյանի որդեգրած մարտավարությունը, որը ներկայացվում է իբրև բարի հեղափոխություն։ Կամ հեղափոխություն է, կամ ոչ, կամ հղի ես, կամ էլի ոչ։ Տիգրան Կարապետյանը չնայած կասկած չունի, որ ընտրություններում հաղթել է ժառանգություն կուսակցությունը, սակայն ստեղծված իրավիճակը նրան խորհելու տեղիք է տալիս։ Երբ ես հակադրվեցի Հանրապետության նախագահին, ասենք ցույց հավաքեցի, ասենք կոչեր արեցի, դրանից հետո ուր զանգահարում էի, խուսափում էին, հետս խոսեին։ Նույնը պետք է լիներ Ռաֆու հետ։ Բայց այդ հարաբերությունները լավ ներքին գործերի նախարարի հետ, այդ հեռախոսը, որ միանգամից կարող է զանգահարել։ Պարոն Կարապետյանը համոզված է, որ Ռաֆի Հովանեսյանին պատրաստում են հաջորդ 2018 թվականի նախագահական ընտրություններին, իսկ թե ով նա այս պահին դժվարանում է ասել։ Առաջնահերթ դա ձեռնտու է նախագահին, որտեղ տեսեք ռուսները միանգամից զգուշացան, միանգամից ռուսները ասենք կտեսնեն Ռաֆի Հովանեսյանի մեջ վտանգի աղբյուր և նախագահը կարող է խաղալ այդ ալիքի վրա։ Որևէտև եթե նախագահի համար վտանգ լիներ Ռաֆի Հովանեսյանը, նույն Արթուր Բաղդասարյանի պատմությունը կլներ, իրենք առաջարկեին այնպիսի պայմաններ, որից Ռաֆի Հովանեսյանը չէր հրաժարվի։ Ժողովրդական կուսակցության նախագահն այսօր ևս մեկ անգամ հայտարարեց, որ ինքը հեռանում է քաղաքականությունից, որովհետև վերջին ընտրությունները իրեն վերջնականապես հիասթափեցրել են։ Նա նաև չբացառեց, որ կարող է այցելել հացադուլ հայտարարեց Ռաֆի Հովանեսյանին, ընդամենը իր զորակցությունը հայտնելու համար։ Սաթնիկ Հովսեփյան, Կարեն Չիլինգարյան, IPF։